Շնորհակալություն նախ հրավերի համար, մեծ սիրով ներկայացնեմ։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում գործող օրենքը դա անշարժ գույքի գնահատման գործունեության մասին օրենքն է, և շուրջ 3-4 տարի անընդհատ ինչ-ինչ պատճառներով ձգձգվում էր ներկայիս օրենքի քննարկումը, որը արդեն իրականացվում է, որը կարգավորում է գնահատման գործունեության մասին ողջ օբյեկտը, ավելի լայն սպեկտրը։ Խոսքը գնում է ոչ թե միայն անշարժ գույքի մասին, այլ ընդհանրապես ակտիվների մասին, նյութական և ոչ նյութական, շարժական գույք, բիզնես, պարտավորություններ և այլն։ Ըստ էության, այս օրենքը բավականին առաջադեմ է այն իմաստով, որ թույլ է տալիս ընդլայնել ավելի գնահատման օբյեկտները, ինչպես նաև բավականին երկար տարիներից հետո մտավ ինքնակարգավորման կազմակերպությունների հասկացողությունը, այսինքն այդ օրենքի նախագծում տրված է ինքնակարգավորող կազմակերպությունների հասկացողությունը, ինչպես նաև որոշակի դեր է ստանձնում։ Դերը կայանում է հետևյալում, որ եթե պարտադիր գնահատողը պետք է անդամակցի որևիցե կազմակերպությանը, պարտադիր կերպով, որպեսզի կարողանա իրականացնել գնահատում, ինչպես նաև եթե գնահատողը ուզում է դառնալ գնահատող, ցանկանում է դառնալ գնահատող, նա անպայման պետք է այցելի դասընթացների, որից հետո ստանալով համապատասխան հավաստագիր, ներկայանա քննությանը, և պարտադիր պայման է, որպեսզի տվյալ ֆիզիկական անձ ունենա բարձրագույն կրթություն։ Ներկայումս և նախկինում էր, այսինքն ներկայումս և օրենքի, ասենք, հասկացողությունով գնահատման գործունեությունը իրականացվում է, կարգավորումը և վերահսկումը իրականացվում է երկու մասնագիտական հանձնաժողովով և որակավորման հանձնաժողովով։ Մասնագիտական հանձնաժողովի միջոցով իրականացվում է գնահատման հաշվետվությունների համապատասխանության ստանդարտին և օրենքին համապատասխանության ստուգում, իսկ որակավորման քննությունները դա արդեն անցկացվում է քննությունները։ Ստեղ ինչն է մեր համար անհասկանալի, որը որ գործել է լա, և մենք ցանկանում ենք, որպիսի, քանի որ այդ հանձնաժողովներում ներառված են գնահատողներ, ֆիզիկական անձինք, որոնք իրականացնում են տնտեսվարող ձեռնարկատիրական գործունեություն, այսինքն իրանք իրականացնում են գնահատում, և դա ըստ էության ներկայում ասել և առաջարկվող օրենքի իմաստով ըստ էության հասարակական գործունեություն է հանդիսանում, և դրա նպատակահարմարությունը մենք մեր համար անհասկանալի է, միշտ մենք միշտ օգնել ենք, միշտ կառուցողական ենք եղել, և ներկայումս էլ ենք կառուցողական ոճի մեջ, ասենք լիազոր մարմնի, կադաստրի կոմիտեի հետ բավականին շատ աշխատանք ենք իրար հետ տարել և շարունակում ենք տանել, և հույսով ենք, որ այդ օղակը, մասնագիտական հանձնաժողովը դուրս կգա և կմտնի ինքնակարգավորման մարմնի օղակներում, որովհետև
ինչի համար ենք մենք դա ցանկանում, դա լոգ ցանկություն չի։ Պարզա, որ շուկայական հարաբերություններում բավականին մեծ դեր ունեն ինքնակարգավորվող մարմինները, դա եւ միջազգային փորձն է ցույց տալի, եւ մեր ուսումնասիրություններն են այդ միջազգային փորձի ցույց տալի։ Եվ այդ ժամանակ, երբ որ մասնագիտական հանձնաժողովը լինի անկախ, այսինքն ոչ լիազոր մարմնի կազմում, մեր կարծիքով առավել հստակ եւ ավելի արդյունավետ իրականացվի այդ գործունեությունը։ Նամանամատ ներկայումս պետությունը այդ խնդիրը ունի, որովհետեւ բավականին շատ են վիճարարույց դեպքերը, երբ որ մենք դիտարկում ենք այդ համապատասխանությունը, արդյոք համապատասխանում է թե ոչ, բայց արդյոք համապատասխանում է թե ոչ, մենակ դրանով չի որոշվում, խնդիրը դրանով չի լուծվում։ Շատ շնորհակալություն, պարոն Գասպարյան, շարունակել եմ ինքնակարգավորող մարմինների թեմը։ Դուք առաջարկը ներկայացրել եք, արդյոք եղել են մասնագիտական քննարկումներ, ինչ արձագանք է եղել, որովհետև հիշում ենք դեռ 2018 թվականներին հայտարարվում էր, որ ոլորտը պետք է ազատականացվի, ինքնակարգավորվող մարմինների լիազորությունները պետք է ավելացվեն, սա որքանով է նպաստում, հա՞։ Գրեք հարցը, քննեք։ Հա, ինքը նպաստում է նրանով, որ գնահատողները, ինչպես պարոն Վահրամ Սաֆարյանն ասաց, մասնագիտական հանձնաժողովը փոխարինվում է, կարելի ասել, ինքնակարգավորվող մարմին, որի արդյունքում այնտեղ գալիս է, ենթադրենք, գնահատման արժանավարտության խնդիր կամ թերագնահատման, գերագնահատման խնդիրներ է լինում։ Այստեղ ինքնակարգավորվող հանձնաժողովները ունենում է գործիքակազմ, որի միջոցով կարող է ավելի խոր ուսումնասիրություններ կատարել, որի այս պահին, քանի որ ինքնակարգավորող մարմնի հասկացողությունը չի գործում, շատ դեպքեր լինում է, որ գնում է դատական կարգով, քան դատաները ծանրաբեռնված են, որի մեր կողմից բարձրացվող հարցերի լուծումը կամ պատասխանը չենք ունենում։ Օրինակ, ամենակարևորը, այդ հատուկ իրավունքը, որ տրամադրվում է գործունեությամբ զբաղվող անձանց, օրենքով նշվում է, որ պետք է դադարեն ուժի մեջ մտնելուց հետո 6 ամիս հետո։ Հարց է առաջանում, եթե պետությունը մի իրավունք տալիս է, օրինակ, սեփականության իրավունքի վրա, օրինակ, գրանցվում է սեփականության իրավունք և դա անժամկետ է, ավելի պարզ օրինակ բերելու համար, էլի, որ դիտողի համար պարզ լինի մենք ինչ ենք ասում։ Մի տարի հետո պետությունը ասում է, գիտեք ինչ, օրինակ, որոշակի հատված սեփականության իրավունքը 6 ամիս հետո պետք է դադարի։ Ինչու եմ այս օրինակը վերում, որովհետև տեսեք, այդ նույն իրավունքը, որ տրվում է գնահատողներին, դա տրվում է ձեռնարկատիրական գործունեությամբ ի վերջո զբաղվելու նույն կազմակերպությանը, գնահատողի կողմից կլինի, գնահատող կազմակերպության կողմից կլինի։ Հիմա մենք ունենք իրավունքի զրկում իրավիճակը, որ նորմով որոշվում է, որ իրավունքից պետք է զրկել։ Մենք ունենք սահմանադրություն, որում նշվում է, որ հստակ, որ օրենքի, այսինքն վատթարացնող դրույթը, անձի վիճակը վատթարացնող դրույթը հետադարձուց չունի։ Դա շատ հայտնի սկզբունք է, բոլորին հասանելի, չեմ կարծում, որ եզրակայություններ տրված մարմինները դրա մասին չգիտեն։ Եվ հարգելի լրագրողներ, ուրեմն սենց ասեմ, մենք ունենք նաև միջազգային սկզբունքներ, ունենք եվրոպական դատարանի դիրքորոշում, եվրոպական դատարանը նման իրավիճակներում, հատուկ իրավունքներում առանձնացրել է մի քանի, հրապարակել է մի քանի որոշումներ, որով դա դիտում է եվրոպական կոնվենցիայի առաջին արձանագրության առաջին հոդվածի պաշտպանության տակ, դա սեփականության իրավունքի պաշտպանությունն է, այսպես ասած, բիզնես լայսենսի, ձեռնարկատիրական գործունեության զբաղվելու իրավունք
իրավունքի զրկումն է, որ ասում է, քանի որ ամբողջ տրամաբանությունը հենց դա է, քանի որ դուք զբաղվում եք ձեռնարկատիրական գործունեությամբ, դուք պետք է ձեզ կարող է զրկել ուղղակի առանց որևէ պատճառի դատարանի կողմից։ Հիմա այս խնդիրը մենք ակնհայտ ունենք և դրանք հակասում են ուրեմ սահմանադրության թե 73 հոդվածին, թե նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի ամբողջ տրամաբանությանը, և սրանով պայմանավորված առնվազն, եթե կորոշվի, որ ընդունվում է այդ իրավական ակտը, սա դատարանում վիճարկելու և անվավեր ճանաչելու հիմք է, քանի որ հստակ է նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքով, որ եթե հակասում է ավելի բարձր իրավաբանական ուժ ունեցող օրենքին, տվյալ դեպքում սահմանադրությանը, այս դեպքում նորմատիվ իրավական ակտը պետք է անվավեր ճանաչվի դատարանի կողմից, սա է։ Իսկ հարցը բարձրացվել է մասնագիտական քննարկումների ընթացքում, ու ինչ հիմնավորումներ են եղել։ Մասնագիտական քննարկումների ժամանակ հետևյալն է, տեսեք, մենք, քանի որ ռեսուրսները սահմանափակ են, լիազոր մարմնի կողմից հնչեցրած գաղափարը հետևյալն է, ես զրկումների համար չեմ ասում, այսինքն ես ասում նրա համար, որ մեկ վկայական պետք է տրվի գնահատողին, չէ, որը որ պետք է կարա զբաղվի և բիզնեսով, և բանը շարժական գույքի գնահատումով, և այլն, այստեղ գաղափարը նրանում է կայանում, որ այդ շուկան, որ բացվեց նոր իմ կողմից հիշատակվածքիչ առաջ, մենք կարող ենք ավելի մրցունակ դառնալ դրա հետ կապված, մյուս կողմից, երբ որ դու անշարժ գույքի գնահատող ես, մենք ունենք դենց անձինք, որոնք որ զբաղվում են միայն անշարժ գույքի գնահատմամբ, իրանք համապատասխան վճարում են իրականացրել, գնացել են քննության, պետուրքը վճարել են և ստացել են անշարժ գույքի գնահատող։ Հիմա երբ որ ես խոսում եմ իմ կոլեգաների հետ, բավականին, իրանց մոտ հենց այդ հարցն է ծագում, ասում եմ, մենք անշարժ գույքի գնահատմամբ զբաղվենք, ինչ են մեզ մցնում, ասենք, շարժական գույքի գնահատման կամ, չգիտեմ, բիզնեսի կամ մյուս բանի մեջ, որը որ հասկանալի է, իմ կողմից հասկանալի է և այդ մարդկանց մոտեցումը, և պետության դերակատարությունը, որպեսզի մենք հետագայում լինենք մրցունակ, այսինքն մենք դաշտը բերում ենք, հետո ուզում ենք իրականացնել դասընթաց և մյուս, այսինքն պետք է այդ ամեն ինչը շատ արագացված տեմպերով մենք իրականացնենք, սա է, իսկ ինչ հիմնականում սա կուզենայի ասեի սրա հետ կապված, իսկ ինչ վերաբերվում է ժամկետների հետ կապված, ներկայումս այն բանակցությունները, որ մենք խոսել ենք, բան գոնը ասենք խոսք են տվել, որ տարուկես նայվի, մեր կողմից նաև առաջարկվել է, այդ որ ընդհանրապես դուրս գա, այսինքն մարդիկ, որ աշխատում են, այսինքն պայմանները ավելի չվատացնել, այլ գոնը մնան են, ոնց որ մնա անշարժ գույքի գնահատողը անի, որ վկայական ստացել, նոր վկայականների դեպքում արդեն գործի այս օրենքի իմաստը։ Մի բան էլ ես ավելացնեմ, ես կուզեի նաև մի բանի վրա ավելի շատ ուշադրություն դարձնենք, որ այս պայն ունենալով Հայաստանի Հանրապետությունում երկու օղակ, օրինակ փաստաբանների պալատը, որ կարելի է ոչ թե զրկել գնահատողներին դիցեզ որակավորումից, այլ սահմանել 5 տարի կամ 3 տարի շեմ և սահմանել վերապատրաստման ժամեր։ Այսինքն, եթե ուզում են, որ պետք է գնահատողը զբաղվի նաև անշարժ գույքի գնահատողը, ուղղակի չզրկեն, կազմակերպեն վերապատրաստման դասընթացներ, սահմանեն ժամեր, եթե գնահատողները ենթադրենք ամանցնում են վերապատրաստումը սահմանված ժամը, ուղղակի ստանան վերապատրաստման անցման վկայական կամ ինչ-որ հավաստող փաստաթուղ, որը հիմնման վրա մեր վկայականը վերաթողակերպեն։ Այսինքն մենք ունենանք և անշարժ գույքի գնահատելու իրավունք և շարժական գույքի, այ միանգամից չզրկեն, որ կամ էլ թողեն ուղղակի շարժական գույքը գնահատի իր շարժական գույքը, իրավականը ով ուզում է ենթադրենք գնահատի շարժական գույք, գնա քննություն տա, նաև ստանա շարժական գույքի օրակարգում վկայական։
Այսինքն արտակի ասածը նաև որ ամեն մի մասնակցություն, որը որ ինքը ուզում անդրի, թող դադմա դա։ Ուրույն կամավոր դրություն դինի, ոչ թե պարտադիր։ Ես էլ եմ հասկանում, էլի ես դա հասկանում եմ, բայց այդտեղ պետական խնդիր էլ կա, էլի մենք այդ ռեսուրսները այսօրվա դրությամբ, իրական այս պայ դրությամբ էլի չունենք։ Համար մենք ոնց որ ավելի առաջ քայլ ենք անում, հետո ուզում ենք բան անենք։ Իսկ ինչ վերաբերվում է այլ մյուս հատվածի հետ, արտակի ասած, այսինքն ստեղ այս բանը, ոչ թե 5 տարին մեկ գնահատական հանձնի, այո, ոնց որ որ այլ ոլորտներում, չգիտեմ, բժշկական, աուդիտների կամ բավականին շատ ոլորտներ կան, որոնք որ պահանջում են վերապատրաստում, այսինքն անձը, այո, պետք է անընդհատ վերապատրաստվի, որտեղ գիտությունը փոխվում է, կատարելագործվում է, եւ այդ պահանջներին մենք պետք է համապատասխանենք, այսինքն համապատասխան դասընթացները մասնակցում է, վերահանձնում է եւ շարունակում է իր գործունեությունը, նորից քննության չի գնում եւ այլ եւ այլ, այս խնդիրն է էլի։ Հիմա մենք օրինակ մեր շարքերում ունենք գնահատողներ, որոնք որ բավականին երկարատև փորձ ունեն, մի ժամանակ 3 տարին մեկ էր, ես անձամբ 5 անգամ երևի հանձել եմ, 3 տարին մեկ գնում էի, հանձնում էի, դուրս էի գալի։ Շարունակելով սույն խնդրի վերաբերյալ, կցանկանայի մատնանշել մի կարևոր հանգամանք, ինչից է ծակել այս խնդիրը։ Ծակել է հիմնականում այս խնդիրը են, եւ որ մինչեւ ընթերցումը անցնել է, եւ որ համապատասխան քննարկումներն են եղել այս օրենքի նախագծի, հաշվի չի առնվել հենց մասնագիտական համայնքի կարծիքը։ Հիմնական խնդիրը ծակել է դրանից։ Նկատի ունեն հաշվի չեն առնվել, այսինքն դուք ձեր առաջարկներ ներկայացրել եք, բայց դրանք չեն արտացոլվել։ Հիմնական մասը չի նկատի ունեցվել, ինչ առումով, եւ այդ շրջանակներում էլ քննարկումները իրականացվել եւ հիմնական կարծիքը մասնագետների չեն նկատի ունեցել, այսինքն չեն սկզբնական շրջանում ներառել են, հետո հանել են եւ օրենքի հիմնական նախագիծը անցել է քննարկում։ Իրավական տեսակետի առումով կմատնանշեմ, իմ գործընկերը մանրամասն մատնանշեց, սակայն մի հանգամանքը շատ կարեւոր մի խնդիր էր եղել, եւ որ փորձագիտական համապատասխան եզակացություններ տրամադրվեն, մենակ այն հանգամանքներ դիտվե փորձագետների կողմից, արդյոք համապատասխանում է սահմանադրության 78-րդ հոդվածին, սակայն դեռև ամտեսվել է սահմանադրության 73-րդ հոդվածի պահանջները, եւ այդ դրանից ելնելով ծակել է այս խնդիրը։ Հիմա ժողովրդի լեզվով ասած, մասնագետների ստվար զանգվածը մեծ մասը արդեն իսկ կանցել են, որոշակի որակավորում տվել են, անպատասխան վճարումներ, եւ այդ գործընթացը իրականացվել է։ Հիմա այդ մարդիկ փաստացի հենց իրավիճակը ստացվում, որ հավասարեցվում են նոր մասնագետների շարքին, են դասվում են հին մասնագետներ, որոնք իրենց ապրած տարիների ընթացքում բավականին մեծ գիտելիքներ են ձեռբերվել, նրանց բերում են, հավասարեցնում են հենց նոր սկսնակների շարքին, եւ նրանց ստիպում են, որպեսզի եկեք թազան նորից նոր որակավորման քննություններ հանձնել։ Ինչը գտնում ենք, թե իրավական տեսակետից, թե գործող պրակտիկայի տեսակետից անընդունելի է, եւ մեր կարծիքով, եւ որ հետագա քննարկումները ազգային ժողովում կլինեն, իմ կարծիքով ձեզ մոտ հենց այս ելույթներից հետո որոշակի չափով հաշվի կառնեն մասնագիտական համայնքի կարծիքները, եւ այդ դրույթները կներառեն համապատասխան իրավական ակտի մեջ։ Տեսեք, այս օրենքի նախագիծը աննախադեպ է ինչ իմաստով էլի իր ոլորտով, որովհետև այստեղ ներադրվում ինքնակարգավորվող մարմնի, ասենք, դերը, դերակատարությունը, որը հետագայում ինքը ավելի կարախորանա, ավելի զարգանա, եւ գա մի հատ այն կետի, որը, որ ասենք, ամբողջ աշխարհում ընդունված է, որովհետև մենք հասկանում ենք, ու շատ երկար տարիներ մենք սրա մասին խոսել ենք, տարբեր ղեկավարների ժամանակ, բայց երբևիցե չի եղել տենց բան, որ ասենք ականջալու լինեն, լսեն, հասկանան, որ սա պետք է, անհրաժեշտ է հենց երկրի զարգացման համար, որովհետև ընդհանրապես գնահատման ինստիտուտը շատ կարևոր մեխանիզմ է շուկայական տնտեսության կարևոր գործիքակազմերից մեկն է, գնահատում տարբեր նպատակն, այսինքն ես կուզեմ նաև, որ հանրությունն էլ հասկանա, որովհետև գնահատողները շատ ժամանակ իրանք ցենց ստվերում են գտնվում, բայց իրանք իրականացնում են բավականին լուրջ եւ պատասխանատու աշխատանք։
սույն օրենքի իմաստով լավ մեխանիզմ օրինակ ներդրվել, ճիշտ է, մենք խոսել ենք դրա մասին, ժամանակավրեպ է, թե ժամանակավրեպ չի, բայց ամեն դեպքում մտել է ապահովագրության մեխանիզմը, որ նույնպես կարևոր է, որովհետև մենք ունենք մեր շարքերում էլ կան ոչ պատասխանատու գնահատողներ, ոնց որ բոլոր ոլորտներում, այսինքն եթե վնաս է պատճառվում, այդ վնասը գնում է դատական անդադ վեճեր, տարբեր նիստեր եւ այլը, հարցը չի լուծվում, իսկ այս մեխանիզմի դեպքում ինքը արդեն լուծումը ստանում է։ Ամեն դեպքում նաև կուզեի ասել, որ ինքը բավականին բարդ է, սա սենց այս օրենքի նախագիծը ստանդարտ բան չի էլ ինքը իրանից ենթադրում, որովհետև մենակ այս օրենքով էլ չի ինքը կարգավորվելու, այս օրենքներից հետո շատ նորմատիվ իրավական ակտեր, գնահատման ստանդարտ պետք է լինի, ստանդարտները միայն անշարժ գույքի, շարժականի, բիզնեսի, մյուսի, այսինքն պետք է այդ սաղ աշխատանքները իրականացվեն։ Եվ մեր ամենակարևոր նպատակը նա է, ասեմ, որ ֆինանսավորում լինի, որովհետև եթե ֆինանսավորում չլինի, ասենք, մենք մեր միջոցներով ահագին աշխատանք իրականացրել ենք, ոնց կարողացել ենք, բայց երբ որ ֆինանսավորում լինի, ոնց որ բոլոր յուրաքանչյուր ոլորտներում, բավականին այդ ֆինանսավորումը մեկ լյուման ինքը կարող անդրադառնա բազմապատիկ անգամներ։ Շնորհակալություն։ Տեսեք, այստեղ ավելի շատ գնահատված օբյեկտի իրարամարժ գնահատված արդյունքների հետ կապված ցանկանալի անդրադառնանք այս հարցին, հա՞, բազմաթիվ բացական հետևանքներ էր բերում և դրա պատճառով մասնավորապես դատաիրավական մարմիններն էին ծանրաբեռնում, այս նախագիծը որքանով է նպաստում այս խնդրի լուծմանը։ Տեսեք, ներկա պահին այս գործիքա կազմը նույն ձևի աշխատում է, այսինքն ստեղ իրարամերժ արժանավատության խնդիրներ շատ է գնահատվել, քիչ է գնահատվել, ես ներկա պահին ինչ-որ մեխանիզմ չեմ տեսնում, որ կարա իրականացվի նույն օրենքի շրջանակում, այս օրենքի նախագծի շրջանակում, մի գուցե հետագայում եթե լինի, ասենք մասնագիտական հանձնաժողովի օրինակ կանոնակարգ լինի, չէ, նոր կարգը լինի, մեխանիզմները լինեն այդ հանձնաժողովի անդամների, ասենք իրավասության լիազորությունների շրջանակներ լինեն, մի գուցե դա հրատապ խնդիր է, դա էլ ասեմ, որտեղ իրոք դատարանները ծանրաբեռնվում են բավականին, ինչու ոչ, նաև վարույթ իրականացնող մարմիններն են ծանրաբեռնվում, որտեղ այս ներկապային բոլորս հասկանում ենք ինչի մասին է խոսքը, այսինքն շատ գործեր կա կառուցում եւ այս շրջանակներում միշտ եղել է, ներս չի որ մենակ հիմա է, միշտ դա եղել է, եւ այս ոլորտը, այսինքն գնահատման փորձագիտական եզրակացությունը դա դրա հարցերի պատասխանը տալիս է, իսկ որպեսզի ծանրաբեռնվեն դատարանները եւ դատական փորձագետները, պետք է լինի միջ դատական ցենց միատ օղակ, փորձագիտական խորհուրդ, որը կարողանա այդ աշխատանքների հարցերի պատասխանը տա։ Ամեն դեպքում այս օրենքի իմաստով չի արգելում դա։ Նաև անդրադառնանք գնահատող կազմակերպության, այստեղ կետ կա, որ 3 եւ ավելի գնահատողներ եթե սխալվում են, պատասխանատվությունն է կրում տվյալ գնահատող կազմակերպությունը, սա որպես բարեփոխում է, խնդրեմ։ Ցին երևի թե ես որոշակի չափով պատասխանեմ, գիտեք ինչտեղ որոշակի կաշկանդվածությունա, մի կողմից դա դրական է, որ մասնագետը եւ որ իր կարծիքը հայտնում է, դիեզակացությունը հայտնում է, ինքը արդեն պատասխանատվություն է կրում, սակայն եկեք չմոռանանք մի շատ կարևոր հանգամանք, մենք ունենք անշարժ գույքի շուկա նամանավանդ Հայաստանի Հանրապետության պարագայում, երբ տարեկան կտրվածքով անշարժ գույքի գինը այնպիսի տատանումներ է տեղ ունենում, որ մեկը մյուսին չի հասցնում, այս պարագայում որոշակի չափով իրավական հարթակից եթե նայենք հիմնավորումները, թե արդյոք այդ մասնագետը սխալ է արել կամ ճիշտ չի գնահատում իրականացնել, շատ դժվար է լինելու, իրավական տեսակետից ես գտնում եմ, որ գրեթե անհնարին է լինելու ապահովել որևէ մասնագիտական կենտրոնի սխալ լինել այդ հանգամանքից ելնելով։ Դուք տեսեք, հիմնական գնահատման իսկությունը, իրական արժեքը ոնց է բնութագրվում, հիմնականում կլինի անշարժ գույք, կլինի շարժական գույք, դա կապ չունի գնահատման օբյեկտը, դա ցուցադրելի տեղեկատվության արժանավատությամբ, այսինքն եթե դու մասնագետը, փորձագետը, գնահատողը ունի բավարար քանակի եւ արժանավատ տեղեկատվություն, իսկ կոնկրետ անշարժ գույքի գծով միշտ այդ բանը եղել է, այդ հակադարձությունը
եւ ոնց որ գալիս են կոնսենսուսի, որ ավելի մաչելի լինի տեղեկատվությունը նույն աշխարհգրքի մասով։ Թեկուզ պրեմիտիվ օրինակ բնակարան գնահատելու ժամանակ, եթե մենք ունենք կադաստրի կոմիտեն, այդ տվյալները հավաքագրվում է, բազան կա, այսինքն լինի ավելի մաչելի, որպեսզի գնահատողը տիրապետի այդ ինֆորմացիային, այդ ժամանակ գնահատման շուկայական արժեքի կամ ընդհանրապես արժեքի շեղվածությունը կլինի նվազագույնի, սա է հիմնականը։ Այդ ժամանակ էլ ստանդարտները իրա տեղը, մյուսը իրա տեղը, բայց ամենակարևորը, որպեսզի այն գործիքակազմը, որ գնահատողը օգտվում, այսինքն տեղեկատվական աղբյուրը լինի հասանելի եւ մաչելի։ Ես մի բան էլ կուզեմ ավելացնեմ, որ նշում եմ պարտադիր գնահատող գնահատված գույքի առանձնահատկությունը, նախ պետք է ամենակարևորը գնահատողը չունի գնահատման արժանահավատ բազա, որ հիմի անվրա կարողանա գնահատել արժանահավատ տվյալ, այս պահին, որովհետև շուկայում շատ իրարամեր տվյալներ կան, ինչպես Վարամը ասեց, որ ենթադրենք բնակարանը գնահատում, նույն բնակարանը կարա տարբեր կայքերում տարբեր տեղեր տատանում է 5-10% իրարամեր տվյալներ, դրա համար գնահատողը այդ պահին չի կարա որոշի որն է իրարամեր, որը ճիշտ, դրա համար գնահատման արժեքության արժանահավատությունը ճշտելու համար նախ պետք է գնահատման ունենած բազա, որը Վարամը նշեց կադաստրն է, եւ կայքերում պետք է ինչ-որ ձև կարգավորվի դա, որովհետև արժանահատությունը գնահատման արժեքություն միայն չի գալի գնահատողի կատարած աշխատանքի իրան ինֆորմացիա պետք կոպիտ ասած։ Եթե թույլ տաք, այդ արժանահատության բաբշե բառը կատեգորիան չէ, այդ իրավական կատեգորիա, ոչ մի գնահատող, ոչ մի փորձագետ չի կարա ասի արժանավատը, թե արժանավատ չի, ինքը կարա ասի իր կարծիքը, չէ, առանձին, եթե իր խորհրդատվական է, իսկ արժանավատ դա դատարանը կարա ասի, դատարը չգիտեմ, այդ բարդի պատասխանատվությունը այսքան անկեպ իմ կարծիքի համար ես պատասխան տալիս եմ, եթե դու իրականացում ես օրինակի համար ատակը գնահատել եմ մի արժեքա ստացա, ես մի արժեք եմ ստացա, հիմա ես հիմնավորում եմ, ատակն էլ է հիմնավորում, բայց լավ տարբերվում է շեղվածության աստիճանը շատ է, համա պետք է փորձագիտական խորհուրդ, որը կազմված լինի 5-6 հոգուց, այսինքն ավելի շատ գնահատողներից, որոնք բավականին փորձ ունեն, եւ իրանք իրականացնեն փորձագիտական ասենք ուսումնասիրություններ եւ հանգեն կարծիքի, այսինքն եթե մենք 6 հոգին համաձայնեն կամ 5 հոգին, որը որ պրակտիկայում, դատավարության պրակտիկայում դա իրականացվում է աստերության, այնտեղ կրկնակի փորձակնությունների տեսքով կամ չգիտեմ հանձնաժողովային փորձակնությունների տեսքով, այդ մենք պրակտիկան ունենք, չենք հնարել ինչ-որ նոր բան, էլի կարանք կիրառենք, այսինքն կիրառելության աստիճանը հնարավոր է, բայց թե մասնագետը կարա որոշի արժանավատության վերաբերյալ, դա բացատրում է, չի կարա ինքը պրոստա ասի արժանավատ չի քո գնահատումը։ Առաջարկը երբ ներկայացրել եք, ինչպիսի արձագանք է եղել այդ արժանահավատության կատեգորիան, որ մենք ներկայացրել ենք կոնկրետ, որ մենք իրավունք չունենք դա ասելու, ոնց որ թե համաձայնության ենք եկել, հանում են այդ կատեգորիան, հա, հա, ան շուտ խոսք են տվել, որ հանելու են, բայց այս երկրորդ ընդմիջումը ոչ միտեղ դեռևս ֆիքսված չի, որ հանելու է, անվել ավելի շուտ, առաջին ընթերցման որ ընդվայել է, այս ոչ միտեղ տվյալ բառը դեռևս ֆիքսված չի, այսինքն տեղյակ չեք երկրորդ ընթերցում երբ ամբողջությամբ ընդունվի, ինչ է սպասվում, այո դեռևս տեղյակ չեն, կարող է այդ նույնը նորից մտնի, նույնը հենց էլ դեռ ոչ մի բան փաստաթղթավորված չի, որ ասենք անվելա եւ վերջ, դա եթե կան այն խնդրահարույց կետեր եւս նաեւ իրավական առումով ցանկանակ բարձրացնել, խնդրեմ ամբողջությամբ ըստերության կարծում եմ նշեցին կարևոր կետերը, կան իհարկե կետեր, որը որ ենթակա են փոփոխման, սակայն ըստերության էական նշանակություն ունեցողները մենք նշեցինք եւ մենք կարող ենք առաջարկ ընդամենը, մենք տպավորություն չլինի, որ մեր գործընկերների մոտ մենք միայն քննադատում ենք, մենք առաջարկում ենք, քանի որ դեռևս առաջին ընթերցմամբ ընդունելուց հետո իրավունք ունեն ուղարկել օրինակ արդարադատության նախարարություն լրացուցիչ փորձաքննության, գտնում ենք, որ կարող են ուղարկել կամ
այլ ձևով լրամշակել, քանի որ ստեղ նույն հավանականությամբ օրենքի ընդունումից հետո, այսպես ասած 6 ամիս հետո դատարաններում բազմաթիվ հայցեր են ներկայացվելու այդ իրավունքներից զրկելու հետ կապված, մյուս հանգամանքների հետ կապված։ Դրա համար մեր առաջարկը դա է, որ կոնկրետ մասնագիտական ոլորտին ներառել նախագծի քննարկմանը, քանի որ սա մեծ խնդիր է և դրանով պայմանավորված արագ լուծումը կլինի լրացուցիչ ուսումնասիրություն։ Մենք էլ պատրաստ ենք մեր դիտարկումները անել, իհարկե, եթե ներգրավեն, եթե փորձեն օբյեկտիվ գտնվել, այսքանը։ Եթե թույլ տաք, ուրեմն մասնագիտական մեր հանրությանը լսել են, մենք ներկայացել ենք եւ ազգային ժողովում, քննարկումներ ա տեղի ունեցել, տեղի ունեցել ա բավականին լայնված քննարկումներ եւ լիազորմարմնի կադաստրի կոմիտեի, ասենք, այդ քննարկումները եղել են, եւ այդ քննարկումների արդյունքում ա, որ մենք արդեն այդ ինքնակարգավորվող այդ մի հասկացողությունը ունենք։ Մեր նպատակը, այո, թերություններ կան, չկա որ թերություն, յուրաքանչյուր օրենք ինձ թվում ա կունենա այդ բանը, ուղղակի մեր նպատակը վերջնարդյունքով, մենք էլ այս ոլորտի մարդիկ ենք, որպեսզի մենք ունենանք գործոն աշխատող օրենք, որովհետև այդ օրենքի օղակ լծակներից, լիազորություններից կօգտվեն և քաղաքացիները, և պետությունը, շահեն բոլորը։ Մեր նպատակը, ես ասում եմ, բոլորի նպատակը դա է, որպեսզի գործոն, եթե ոչ թե ֆիկցիա լինի օրենք, որ մենք էլ ունենք այս օրենքը, չէ, ոչ, որպեսզի ինքը աշխատի, շահավորները լինեն բոլորը, քաղաքացիները և պետությունը։ Ես ձեր խոսքից ճիշտ հասկացա, որ այս օրենքի նախագծով հիմնականում ոտնահարվում են և գնահատողների շահերը, և արդյունքում նաև ոտնահարվում է քաղաքացիների։ Ոտնահարել ասելով մի քիչ դա մի քիչ այլ կատեգորիա է, ուղղակի, հա, ուղղակի այստեղ մի քիչ ուրիշ, դուք եկեք ժողովրդի լեզվով ասեմ, դուք պատկերացնում եք մասնագետի վիճակը, իր հոգեբանական վիճակը, որ 2-3 տարի մեկ պետք է որակավորման քննություն հանձնի ինչ-որ ժամկետի հետ կապված։ Մարդը ունի ապրած կյանք, ունի իր կողմից գիտություն, մշակած գիտական թեզեր կամ գիտական աստիճան, ու ամեն որոշակի ժամանակը մեկ պետք է որակավորման քննություններ հանձնի։ Եթե մի քիչ անհասկանալի դրա նպատակը, եթե նպատակը այն է, որ միշտ նրանք լինեն կատարելագործված գիտելիքների հետ կապված, դրա համար կա այլ ինստիտուտներ, վերապատրաստման ինստիտուտ եւ այլ նպատակներ։ Այդ հանգամանքը չի ներդրվում, այ արտակը մատնանշեց փաստաբանների համայնքի հետ կապված, մենք ունենք շատ հստակ մշակված ծրագիր, եւ որ տարեկան կտրվածքով փաստաբանները գնում են վերապատրաստման դասընթացներն անցնում, որպեսզի իրանց որակավորումը միշտ մնա պաշաճ իրավիճակը, պաշաճ կարգավիճակում։ Իսկ որակավորումը զուտ նպատակը անհասկանալի է, ինչի համար են ներդրել այդ հանգամանքը, մի քիչ որոշակի չափով անհասկանալի է ինձ։ Մի բան էլ ասեմ, վերապատրաստումները, որ ասում են, ենթադրենք, նայեք, մինչև այս պահին մեր որակավորման վկայականներ տրված է անժամկետ, բայց ենթադրենք մի 10 տարի առաջ, ու 10 չէ, 20 տարի առաջ ամեն անգամ 3 տարին մեկ քննություն ենք տալիս։ Իմ կարծիքով, եթե վերապատրաստվում կազմակերպումը, ինքը ավելի էֆեկտիվ է, որովհետև դինամիկ ամեն ինչը զարգանում է, իսկ քննությունը 5 տարի կլինի, 3 տարի կլինի, եթե դու պատրաստվում ես, պատրաստվելու ես մի ամիս, որպես որ գնահատող որակավոր, որ պետք է մասնակցես քննի, վերապատրաստումը դու ամբողջ այդ 5 տարվա կամ չգիտեմ ինչ որ նշված ժամանակահատվածում դու անդա դիման դինամիկ ամբողջ եւ ստանդարտի եւ միջազգային փորձն ես ուսումնասիրում, մասնագետները արդեն ներկայացնում են, այսինքն դու իրականում որպես մասնագետ ամեն անգամ կայանում ես, իսկ քննությունը ինձ թվում է անիմաստ բան։ Չի արտացոլի հմտությունները տվյալ անձ, հա։ Քննությունը, հմտությունները ուղղակի ռեալ դու չես ստանում այն էֆեկտը, ինչպես վերապատրաստումը։
անգիրենանելու հետո գալու են սովորական ձևով քննությունը հանձնեն գնաների, բայց վատ մասնագետ լինեն։ Այսինքն նաև կոռուպցիոն ռիսկեր տեսնենք այստեղ։ Եվս մեկ հարց եւ այն փոփենք, հա, քննարկումը ստանդարտների մասին նախագծի ընդունումից հետո բարձր արդեն ինչ ստանդարտներ ու վեր տեղի ունենալու գնահատումը միջազգային։ Ցավոք սրտի ոչ, մենք ճիշտ ասած նշել ենք եւ համաձայնության ենք եկել, ոնց որ լիազորմանի հետ, որ ընդունվի միջազգային ստանդարտները, որտեղ մենք հենց անիվ չենք հորինում, դա կտար մեզ առավելություն, այսինքն հայաստանյան գնահատողների հաշվետվությունները ընդունելի կլինեին նաեւ միջազգային հարթակներում. Սակայն պարզվեց այնպես, որ մեր իրավական, այսինքն օրենսդրական, ինչ որ մենք այն նորմատիվ իրավական նենց ակտերա, որ մեր մոտ պետքա ISO-ին համապատասխանի, իսկ ISO կամ ISO-ում գրանցվի, որը որ հնարավոր չի, ու սրա պայմաններում մենք այդ լավ հնարավորությունը կորցնում ենք։ Ճիշտ է, մենք հիմա որ մշակվելու է համահունչ լինելու, ասենք գնահատման միջազգային ստանդարտներին համահունչ եւ լինելու են տարբեր ամեն մի ոլորտ ունենալու իր ստանդարտը, բնականաբար դա իրականացնելու ենք, բայց ցանկալի կլիներ, որպեսզի անվերապահորեն միջազգային ստանդարտները ընդունելի լինեին նաև մեր կողմից Հայաստանում։ Շնորհակալ եմ, եթե չկան այլ լրացումներ, կան։ Շնորհակալ եմ ներգրավելու բանախոսներ։ Ձեզանից է, շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ մեծ կենտրոնում տեղի ունեցավ քննարկում փոփոխություններ անշարժ գույքի գնահատման ոլորտում ու շահերն են ոտնահարվում թեմայով։ Մեր բանախոսներն էին Վահագն Գասպարյանը, Էդուարդ Ավաջանյանը, փաստաբաններ Արտակ Գասպարյան, Վահրամ Սաֆարյան, անշարժ գույքի գնահատողներ։ Հիշեցնեմ նաև, որ քննարկման մասնակցության հրավեր ենք ուղարկել նաև ազգային ժողովի պատգամավոր Պապ Կենթունյանին և կադաստրի կոմիտեի ղեկավարի տեղակալ Արման Պետրոսյանին, սակայն նրանք մերժել էին հրավերը։ Հուսանք, որ այս քննարկումը որոշակի ազդակ կհաղորդի և օրենքի նախագիծը, որ երկրորդ և ամբողջությամբ երկրորդ ընթերցում պետք է ընդունվի, որոշակի օրեն փոփոխության կընդարկվի, մեզ կենտրոնի ևս հետևողական կլինի և զարգացումների դեպքում կրկին կանդրադառնանք։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հաջողություն։